Պատկերացրեք, ամսական 1300 դոլարով վարձակալ եք բնակարան ու Աբովյան փողոցով քայլում եք դեպի ձեր տուն։ Եկեք ցույց տամ ձեր ապագա բնակարանը։ Այս բազմոցին ուշադրություն մի դարձրեք, որովհետև փոխելու են մինչև կբնակվեք։ Այստեղ ավելացվելու է հեռուստացույց, ինչպես տեսնում եք, հյուրասենյակն է, այստեղ փոքրիկ հատված կա ճաշելու, ֆրանսիական պատշգամբ, շատ արև կողմ է, լուսավոր։ Խոհանոցի հատվածը առանձնացված է, համ էլ միասին է, էլի ամեն ինչ կա, տեխնիկա, գույք։ Այստեղ մի փոքր հատված կա դեպի հյուրասենյակ նայող, շատ հարմար է ու հետաքրքիր։ Նախասրահի հատված է, այստեղ հյուրերի սանհանգույց, լոգասենյակ ու շատ հարմար ննջասենյակ իր առանձին սանհանգույցով։ Այստեղից տեսանը բացվում դեպի հենց Աբովյան փողոց, եկեք ցույց տամ։ Տեսեք։ Համ ննջասենյակում կա օդորակիչ, համ հյուրասենյակում։ Կոսմետիկ վերանորոգվել է, թարմացվել է բնակարանը, դրանից հետո չի բնակեցվել, դուք էլ լինելու եք առաջինը, այնպես որ շտապեք վարձակալել։